Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Պարոն Նախագահ, լրացնելով այս իրողությունների, պարոն Սարգսյան, լրացնելով այս իրողությունները, խնդրեմ այսօր մեզ են ստիպում ճանաչել ինչ-ինչ տարածքներ եւ տարածքային եւ խնդրում եմ ուղղակի լրացման բանով այսօր մեզ են ստիպում ճանաչել Ադրբեջանի ինչ-ինչ տարածքների ունենալու հանգամանքը։ Տավուշում այսօր Փաշինյանը ասում է 4 գյուղ է հանձնելու, տարբեր հիմնավորումներ է ներկայացնում։ Այս հիմնավորումները որքանով են հիմնավոր, պարոն Նախագահ։ Պարոն Նախագահ, լրացնեմ, ձեր այլընտրանքը ո՞րն է այս գյուղերի հանձնմանը։ Ես ինչ այլընտրանք կտեսնեիք այս դեպքում։ Ես բազմաթիվ անգամներ եմ եղել մեր հայրենիքի այդ հատվածում, եղել եմ 90-ականների սկզբներին, եղել եմ երբ որ առաջին անգամ պաշտպանության նախարար էի նշանակվել, երբ որ ներքին գործերի եւ ազգային անվտանգության նախարար էի, եւ ավելի հաճախ, երբ որ երկրորդ անգամ նշանակվեցի պաշտպանության նախարար, եւ այդ տեղանքը հենց հիմա էլ աչքիս դեմն է։ Դեք ամենամեծ խնդիրը կայանում է նրանում, թե ինչի հիմա վրա ենք մենք այդ գյուղերը հանձնում Ադրբեջանին։ Ցանկացած այսպես դիվանագիտական, այսպես մի թեթև կուրս անցած մարդը գիտի, որ բանակցային պրոցեսը այնպիսի պրոցես է, որ երբ որ համաձայնեցված չի փաստաթղթի վերջին կետը, նախորդ բոլոր կետերը համաձայնեցված չեն, այսինքն սա բանակցություն է, սա սահմանազատման գործընթաց է, թե ուղղակի Ադրբեջանի պահանջին հաղորդ տալն է։ Ինչ է, այսպես ասեմ, մեր գլխավոր բանակցողը մեզ ասում, ասում են, եթե չտանք, ապա ադրբեջանցիները հարձակվեն։ Մենք կարող ենք արդյոք մտածել, որ վաղը մյուս օրը Ադրբեջանը կարող է պայման դնել, ասել, եթե Սյունիքը չտակ, մենք կհարձակվենք, եւ այսպես ինչ ուզի վերցնի։ Չէ, ի՞նչ մոտեցում է։ Իսկ կոնկրետ այդ գյուղերի հետ կապված շատ մեծ խնդիրներ են լինելու, շատ մեծ խնդիրներ են լինելու։ Ես կարծում եմ, նույնիսկ մինչև այդ որոշում ընդունելը նրանք չգիտեին, թե ինչ է այնտեղ տեղի ունենալու, թե ինչպես են այս փուլում հայերն ու ադրբեջանցիները կողք-կողքի խաղաղ ապրելու, թե ինչից ելնելով օրինակ նրանք մեր հանրապետություն մտնող գազատարը պտի անվնաս թողնեն, ինչու էլի։ 90-ականների սկզբներին շատ մեծ դժվարությունների գնով Հայաստանի Հանրապետությանը հաջողվեց վերջ տալ այդ գազատարների պայթեցմանը եւ այլն։ Եվ եթե իրեն թվում է, թե արդեն ամեն ինչը լավ է, հայերն ու ադրբեջանցիները եղբայրացել են, ի՞նչ ասեմ։